ծնվելով Ղարաբաղում, առաջին հիշողություններից հիշում եմ Բաքում երեխեքի հետ խաղում էի ու ֆուտբոլ էին խաղում ըստ մեր թաղի սովորությունների ու այդպեսով շատ տպավորվել այդ առաջին հիշողություններից մեկը այդ խաղալներ կարծում եմ 7-6 տարեկան էի այդ ժամանակ հետո գնացել ենք Լիբանան ընտանիքով ու 10 տարի մնացել այնտեղ ու հետ վերադարձել սովորել եմ համար 1 Ստեփանակերտի դպրոցում հետո ավագ դպրոցում Ստեփանակերտ հետո ընդունվել եմ ամերիկյան համալսարան 2019 թվականին 2020 թվականի հունվարի 8-ին զորակոչվել եմ բանակ պատրաստվել եմ որպես հակաօթային մասնագետ ու հետ եմ վերադարձել Ղարաբաղի իմ զորամաս Մարտունի 3 պաշտպանական որտեղ էլ եղել եմ պատերազմի ընթացքում հենց առաջի օրներ գտնվելով հրամանատարական դիտակետում մեր մոտից բոլոր օթային շարժը երևում էր առաջնագծով ու այդ մի քանի վայրկյանվա ընթացքում անսպասելիորեն տեսնելով բազմաթիվ անօթաչու թռչող սարքեր այդ պահը տեսնելով այդ ամենը դու չես կարող ուղղակի քո տեղը կանգնել ու ինչ որ փորձել մտածել ինչ կլինի ճիշտ անելը կամ ինչ չպետք է անել կամ եւ այլն ըստ օրենքի պետք է զեկուցել սպասել հրամանի ու նոր կրակել բայց մենք իհարկե այդ օրենքները չհետևեցինք անկամակների ցելնելով ու առաջի մի քանի վարկյանվա ընթացքում տեսնելով արագ տեղաշարժը անօթաչու թռչող սարքերի մենք ռեակցիա տվեցինք ու սկսեցինք պայքարել դրանց դեմ ու այդ մի քանի րոպեները շատ տպավորիչ էր որ տեսնելը ու պատրաստվելու հարվածելը շատ ոնց որ իրար հետևի հաջորդական սահուն անցավ մեր մոտ 7 անօթաչու սարքերից 3-ը մեր դիրքից են ոչնչացրել, մնացածն էլ կողի դիրքերից են ոչնչացվել։ Մի քանի մարդ կա, որը իրենց արած գործով շատ տպավորիչ էր ինձ համար։ Նրանցից մեկը Ագան է, որը շատ հմուտ ականանետ մասնագետ էր ու շատ կարում էր դիպուկ հարվածել թշնամուն։ Ու ինքը կարծում եմ ավելի շատ կյանքափրկել քան մեր բուժանսակազմը ու երբ հարցնում էի նրան թե ինչ ես ափսոսում ամենաշատը պատերազմից ասում էր որ եթե իմանայի որ 44 օր է հենց տևելու պատերազմը ավելի շատ թուրք կսպանեիք զինադադարի օրը շատ անսպասելի էր որովհետև բազմաթիվ անգամ մեզ հաղորդել են զինադադարի հավանական կնքմանը, բայց դա տեղի չի ունեցել ու այդ հաջորդական հաղորդումը կարծում եմ մեր կողմից այդքան էլ բան սկզբից լուրջ չընկալվեց, որպես իսկականից այս վերջին զինադադարն է կնքվելու ու հետո որ իմացանք որ հաստատ տենց է լինելու ու իմացանք որ ստորագրել է ու հանձնել է Ղարաբաղի որոշ տարածքներ շատ ծանր էր որովհետև մենք բավականին տղեկ ենք կորցրել այդ տարածքները պաշտպանելու համար ու այդպես ուղղակի հանձնելը կարծում եմ ամբողջովին անհեթեթ քայլ էր մեր հայերի կողմից ուղղակի շատ ցավոտ լուր էր այդ պահին ու ոչ մեկի հետ չէր հաղորդվում այդ օրը ամեն մեկը իր անկյունում առանձնացված ուղղակի խորհում էր պատերազմը ինձ դրդեց ավելի սուր եւ ավելի ճիշտ մտածել այս կյանքում իմ գործողությունների վերաբերյալ, որովհետև կարծում եմ շատ բաներ կախված են փոքր գործողություններից։ Պատերազմի ընթացքում շատ դեպքեր եղել են, երբ որ ինչ-որ մի փոքր քայլ ավել ենք ձեռնարկել ու դա մեզ հաջողության է հասցրել,
ու եթե այդ փոքր քայլը չձեռնարկեինք, շատ վատ հետևանքներ կարող ունենալ մեր համար։ Նույն մտածողությամբ էլ կանգնում եմ առաջնորդվում, այսինքն ամեն ինչի ուշադրություն եմ դարձնում, փորձում եմ ավելի լավը անել ու բոլորին էլ իմ հետ վերհանել, բարձրացնել։ Ես իմ մասնագիտությամբ ծրագրավորող եմ ու ես գտնում եմ, որ ծրագրավորումում շատ կարևոր գործիքներ կան, որը պետության համար շատ օգտակար կլինի, եթե ճիշտ օգտագործվեն։ Օրինակ, գիբեր անվտանգությունը, այդ բաժինը շատ կարևոր է մեր պետության համար, որովհետև շատ ու շատ տեխնիկաների տեղեր իմացել են հենց մեր բանակի թույլ կիբեր անվտանգությունի պատճառով, ու կիբեր զենքերը, ինտերնետային զենքերը, կարելի ասած, կարան շատ մեծ վնասներ կամ օգուտներ պատճառել կոնկրետ պետությունների։ Ես գիտում եմ, որ պետք է շարունակեմ իմ ուսումս կիբեր անվտանգությունում ու միգուցե մի օր դառնամ հաջող մասնագետ այդ ոլորտում։